Եղել է, որ ասել եմ եկեք երկրորդ կամ երրորդ դուբլ էլ չնկարանենք, որովհետև ոչ թե չի ստացվել կամ բան, ուղղակի կա հոգեկան մի հատ բան, հա, որ տալիս ես այդ պահին երկրորդ էլ չես ստանա։ Ինչ կանը պետք չէ, ինձ իմն է պետք, որ ինձ մի բուր դարձնես, հա, կյանքս ու շունչս մի չիսս անես, հա, աղվերցրու, ինձ պետք չի։ Չդադարող հեղափոխությունների մայրաքաղաքում Թբիլիսիում նկարահանումները բարեբախտաբար անցել են առանց միջադեպերի, ավելին խմբին երկրորդական դերերով սպասարկել են Վրաստանի մայրաքաղաքի Ադամյանի անվան թատրոնի դերասանները։ Թիֆլիսի կաստինգից իմ համար բացահայտում էր Սնիժանան, առաջին անգամ էր նորից Սնիժանայի համար ֆիլմում նկարահանվելը։ Թողներ ինձ! Ինքը բարդ կոպիտ տեսարան է, բայց ինքը այս ֆիլմում իմ համար ամենակարևոր, այդ տեսարանը ամենակարևոր տեսարաններից մեկն է։ Քո ասածներից բան չհասկացա, բայց դու… Ինչ ես, ասա, ասա, ես ով եմ ես, ասա… Ցինիկի պես անկեղծ, վրբի պես համարձակ, երեխայի պես անփույթ… Ֆիլմի բեմադրիչ օպերատորը Արտուր Ապրեսովն է։ Նկարահանման հրապարակում ի վերջո Աստվածն օպերատորն է, եթե ուզեց փչացնի, այնպես կփչացնի, տակից դուրս չես գա։ Եվ այդ առումով իհարկե, ասենք, Արտուրի հետ աշխատելը այդ միայն հաճույք է, որովհետև կարողանում է եւ լավ էսթետիկա հաղորդել, լավ կադր տալ եւ բնականաբար անցկացնել նաեւ թեթեվ, հա, այդ ամեն ինչը։ Մի վախեցիր, ոչինչ չի մնա ֆիլմերի սկիզբ առած համագործակցությունը երկիր եւ երկհան Հայկոյի հետ շարունակեց այս ֆիլմը, Հայկոյին է վստահվել երաժշտությունը։ Ավելի շատ փորձել եմ երաժշտությունը գրել կոմիտասյան տրամաբանությամբ, որ լսեք, արդեն կհասկանաք, այնտեղ մենք օգտագործել ենք դուդուկ, շվի եւ պատկերացրու այդ երաժշտությունը գրելու ընթացքում ծակեց մեկ միտք, որ պետք է այնտեղ ինչի վոկալ ու աղջկա վոկալ եւ առանց խոսքերի։ Պանված աղավնին դասական գործ է, սակայն հենց ժամանակն է փոխում նրա անկալումը։ Արտասահմանում ուսանած անհոգ երիտասարդի անպատասխանատու սիրախաղը Նարդոսը ներկայացնում է որպես Թիֆլիսյան արդարոս պատմություն։ 20-րդ դարասկզբի Բաքվի ոսկե երիտասարդության մասին կգրի նաև Շիրվանզադեն, և երկուսն էլ ամերաշխեն իրենց քննադատության մեջ։ 21-րդ դարի Երևանում նույն այդ սերնդին ընկալում են որպես նոր ու ազատ։ Սեքսուալ անպատասխանատվությունը նախորդ դարում քննադատվում էր, այժմ դարձել է կյանքի նորմ, թեև հետևանքները անկախ ժամանակ ակներից կարող են նույնը լինել ու միշտ էլ դուժում է կինը։ Սա մի աղջկա մասին է, որ սիրել գիտի, բայց չգիտի թե ում պետք է սիրել։ Ինքը պիտի սիրի, որովհետև սիրո տարիքի մեջ է, ու սխալ մարդու էր հանդիպել, բայց ցավոք սրտի երկրորդ անգամ նաև կրկնեց այդ սխալը։ Հիշում եք Էքզուպերին այսպիսի խոսք ունենք պատասխանատուի կնացամարում ընտելացրել ենք։ Եթե փորձեմ բացել ես միտքը, գուցե ես պատմությունը շատ կենսարային բանի վերածվի, նաև պատասխանատվության զգացումի մասին է։ Ֆիլմը երեք տղամարդու մասին է, որոնք կարողանում, որոնք տարբեր սերերով սիրում են նույն կնոջը։ Հանրայինի առաջնահերթություններից են նկարահանել հայ դասականների գործերը։ Այս իմաստով Սպանված Աղավնին կոմերցիոն նախագիծ չէ, ավելին կրթական է, մեր դասական ժառանգությունը դարձնելով նոր սերնդի սեփականություն։ Բոլորը փորձում են գնահատականներ տալ։ Արժեր այս պահին, արդիական է այսօր, խոսում է այսօր իրականության հետ, թե ոչ, ինչու համար եւ ինչու, այլ որովհետեւ։ Հենց այնպես։ Այ հենց այնպես։ Գեղեցիկ գրական գործ, հայ դասական գործ։ Այդ հարցերը ծնում են, որովհետև խնդիրը, որ հաջողակ լինի, որ շահութաբեր լինի, որ մեզ լսարան լինի։ Տեր Աստված, արդեն դա կսպանի մեզ շատ, շատ շուտով այդ շահութաբերը եւ բանը։ Եթե 10 հոգու դա ընդամենը դուր գա, ես արդեն շատ երջանիկ եմ, եթե իմ արած գործը 10 հոգու է ընդամենը դուր գալիս, եւ վերջապես չի կարելի այդքան վազել նրա հետ, որ դա շահութաբեր լինի։ Այդ հող չլինի։
Իրահերն էլ անիծած է, ասենց կոպիտ փողոցային լեզվով ասած։ Հասկանում եք, վերջապես պիտի մենք կարողանանք ստեղծագործել, որովհետև դրա անհրաժեշտությունն ունենք, որովհետև ուզում ենք, որովհետև ցանկություն ունենք, եւ թողնային նրանք, ովքեր պարզապես ուզում են լավ դերասանական խաղ նայել, լավ ռեժիսորական աշխատանք նայել ու մի քիչ մտածել։ Ну մի քիչ, եթե դա հնարավոր է, այսքան շատ քիչ մտածել զորտալ ուղեղներին։ Ինքնաբավ շահութաբեր կլինի, ես կարծում եմ։ Ես կարծում եմ։ Նարդոսը անշուշտ մեր դասականներից լավագույնը չէ, սակայն ավելի մեծ կտավի գործեր, ավելի համարձակ նախագծեր իրականացնելու համար ճանապարհը պետք անցնել։ Հայկական կինոարտադրությունը երկար ժամանակ մեծ դադար էր վերցրել, այսօր դերասանական աշխարհի զբաղվածությունն ապահովում են հայկական հեռուստատեսությունները, եւ հենց սպանված աղավնին ու այսպիսի նախագծերը ստեղծում են նախադեպ եւ ուղի հարթում ու ճանապարհ բացում դեպի նոր ֆիլմերի համար։ Հաջորդ շաբաթվանից եւ ամբողջ ամառվա ընթացքում դիտեք լավագույնը, ինչ մեր թիմը պատրաստել է վերջին 9 ամսվա ընթացքում։ 90-ից ավելի սյուժեներ, 300-ից ավելի հարցազրույցներ։ Վայելեք ամառը հեռուստաէկրաններին հատուկ ռեպորտաժի ընտրանու կինոթատրոններում Նարդոսյան հերոսների հետ։ Առողջ եղեք։